Հուլիսի 13-20-ը Ծիրանագույն Երևանը 11-րդ անգամ կհյուրընկալի համաշխարհային կինոարվեստի նշանավոր ներկայացուցիչների։ Կինոցուցադրությունները կուղեկցվեն ռեժիսորների հետ հանդիպումներով վարպետության դասերով։ Սպասվում են նաև հետահայաց ցուցադրություններ։ Փառատոնի օրերին կանցկացվեն ավանդական դարձած ռեժիսորներ առանց սահմանների և Հայաստան-Թուրքիա կինոպլատֆորմ ֆորում դասընթացները։ Այս նախագծերն էլ միտված են տարածաշրջանային կինոինդուստրիայի զարգացմանը։ Հայաստանի մշակույթի նախարարությունում Ոսկե Ծիրան 2014-ին անդրադարձան նախարար Հասմիկ Պողոսյանը, փառատոնի գործընկեր Վիվասել ընկերության տնօրեն Ռալֆ Երիկյանը, հիմնադիր Հարություն Խաչատրյանը։ Ոսկե Ծիրանը ամենավառ մշակութային իրադարձություններից է և դադարել է զուտ մշակույթ ներկայացնելուց, նշեց նախարարը։ Շատ բազմաբովանդակ խնդիրները մեզանում լուծում։ Բազմաբովանդակ, որովհետև փառատոնը տարեստարի ընդլայնվելով ըստ էության իրենով փակեց մի հսկայական դաշտ, որը արդեն վաղուց ի վեր դուրս է մշակութային, բզուտ մշակութային հարթակից։ Ես կարծում եմ շատ կարևոր է, որ այս փառատոնի շնորհիվ առաջին հերթին համաշխարհային կինոն դառնում է հյուր մեր հասարակության մեջ։ Ոսկե Ծիրանը դիվանագիտական նշանակություն ունի, հյուրերը վերադառնում ու պատմում են մեր երկրի մասին, բացի այդ, սկսել է խթանել տուրիզմը։ Նրանք, ովքեր արդեն եղել են Հայաստանի տեսարժան վայրերում, գալիս են նաև Հայաստանի կինոմիջավայրում լինելու համար։ Ամեն մի մարդ, հզոր արվեստագետ, որ գալիս Հայաստան և սիրարված Հայաստանի վրա գնում է, դա մեզ համար շատ մեծ կարևորություն ունի։ Հարություն Խաչատրյանը դեռ հոբելյանական 10-րդ Ոսկե Ծիրանի ժամանակ Վիվասել ընկերության տնօրեն Ռալֆ Երիկյանից հաջորդ 10 տարիներին փառատոնը հովանավորելու խոստում ստացավ։ Ինչպես երևում է, Վիվասելը սիրով է նպաստում մի նախագծի իրականացմանը, որով մեր երկիրը քաղաքակրթությունների խաչմերուկ է դառնում։ Երբ փառատոնը տեղի է ունենում, Երևանը դառնում է ոնց որ քաղաքակրթությունների և մշակութների խաչմերուկ և տարբեր սկացումներ, տարբեր ապրումներ և բոլորը տանում են այն կապարին, որ մենք տարի արդավի ավելի ենք բարդանում, որ փառատոնը, մեր փառատոնը կարողանում է ինչ-որ մեր երկրի անունը ավելի ու ավելի բարձրացնել ու ավելի ճանաչելի դարձնել։ 11-րդ Ոսկե Ծիրան փառատոնը նվիրվում է Սերգեյ Փարաջանովի 90-ամյակին։ Նրան նվիրված ֆիլմեր են ցուցադրվելու։ Հենց նրա հայտնի նկարն է զարդարելու փառատոնի լոգոտիպը։ Կինոյի վարպետի Թիֆլիսյան նկարն է։ Նրանից բացի պաստառներին հայտնվել են նրա լուսանկարների երկու հերոսներ՝ կանայք նույն Թիֆլիսյան միջավայրից։ Նախարարության միջանցքում հայ մշակույթի խոշոր գործիչների նկարներն են իրենց իսկ տողերով։ Այ երբ գերեզմանում լինեմ, արժևորված կլինեմ, որովհետև պետք է դարաշրջանին հաշվետու լինել։ Փարաջանովի այս միտքն է նկարի կողքին։ Աննա Թամրազյան, Արթուր Մանուչարյան, Մշակութային ազդագիր։